Ալիք մեդիայի տաղավարում հյուրընկալել եմ բանաստեղծ լրագրող Մհեր Արշակյանին, ողջույն Մհեր։ Եթե մեկ բառով կամ մեկ նախադասությամբ նկարագրեք Հայաստանի այսօրվա վիճակը, ինչ կասեք։ Անհասկանալի։ Անհասկանալի վիճակում է Հայաստանը։ Ես ոչինչ չեմ հասկանում։ Չեք հասկանում, ինչ է կատարվում Հայաստանի հետ։ Ահա, որտեվ շատ եք գրում, բայց այդ թեմայով Հայաստանը։ Ինչքան գրում եմ, այնքան ավելի անհասկանալի է դառնում։ Այսինքն, ինչքան ավելի անհասկանալի է դառնում, այնքան նաև գրվում է, որպեսզի գրում ես, որպեսզի հասկանաս, բայց չէ, չես հասնում դրան։ Մղձավանջ։ Չա մղձավանջ չէ։ Կարելի է այդպես ասել։ Գիտես, մղձավանջա, բայց անվերջ թվացող ընդ որ մղձավանջա, որ վերջը չես դե։ Ես իմ զգացողությունն ասացի, որպեսզի ձեզ օգնեմ, նաև այս խոսակցությունը։ Գիտես, ես մղձավանջը տեսնում եմ, բայց որքան տարօրինակ է, ես տեսնում եմ նաև այդ մղձավանջից դուրս գալու ոչ թե ուղին, այլ մեզ տեսնում եմ մղձավանջից դուրս եկած։ Ես վախենում եմ ուղղակի նա, ով պետք է հանի այդ մղձավանջից, ինքը ավելի չխորացնի դա մղձավանջը։ Ո՞վ է դա։ Չգիտեմ։ Նիկոլ Փաշինյանի նկատի ունեք։ Պարշի, պարշի։ Ձեր հրապարակային խոսքում, ձեր հոդվածներում, սյունակներում հիմնականում անդրադառնում եք, քննադատում եք Հայաստանի գործող իշխանությունը, ինչը բնական է, հասկանալի է, եւ ենթադրում եք, որ պատասխանատվությունը դնում եք նրանց վրա այս իրավիճակի, եւ նաեւ նրանց եք տեսնում որպես լուծումներ առաջարկում։ Ես այսպես եմ, ես քանի որ ինձ համար պատասխանատվությունը բաշխել եմ ըստ էության, ես կարծում եմ, որ այս իշխանության պատասխանատվությունը սկսվում է եւ ավարտվում է, սկսվում է իր իշխանության գալու առաջինորից եւ ավարտվում է սեպտեմբերի 26-ին։ Երբ որ սկսեց պատերազմը 20-ի սեպտեմբերի 26-ին։ Դրանից հետո, երբ ինքը ասում է, որ մենք կարող ենք կանգնեցնել պատերազմը, զիջելով, այսինքն տալով են ինչ որ փաստաթղթով պահանջվում, ու չի անում, դրանք բոլորը արդեն, ես կասեմ, ինքը գիտի ճշմարտությունը, գիտի, որ ինքը չի կարող կանգնեցնել պատերազմը։ Ըստիս, եթե երբևէ պատմությունը զբաղվի Փաշինյանով, պատմությունը գործ չունի 2020 թվականի սեպտեմբերի 27-ից հետո գործող Փաշինյանով։ Ինչու՞։ Որովհետև բոլոր հնարավոր փորձանքները, որ Փաշինյանը բերել է Հայաստանի գլխին, մինչև սեպտեմբերի 26-ն են։ Դրանից հետո Պաբոչնի էֆեկտը, հայերեն ինչպես է, կողքի, կողմնակի, այսպես ասած, ազդեցություն։ Եթե վաղը Ադրբեջանը մտնի Հայաստան եւ ամբողջությամբ գրավի, դա Փաշինյանի այսօրվա ապաշնոր քաղաքականության արդյունք չի։ Բացարձակապես, դա Պաբոչնի էֆեկտ է սեպտեմբերի 26-ի։ Ասում եք, որ պատերազմը չի ավարտվել ուրեմն։ Հա, չի ավարտվել պատերազմը։ Փաշինյանը խոսում է, Փաշինյանը 26-ից հետո ոչինչ չի որոշում։ Այսինքն ինքը իհարկե փորձում է ինչ-որ բան անել, բայց ցուցվանգի տարբերակով ինչ անում է, ավելի վատ է ստացվում։ Հասկանում եք, ինքը, տեսեք, օրինակի համար եկավ իշխանության եւ իր առաջ դրված էր, չէ՞, այդ պլանը, որը պետք էր կատարել, որպեսզի բանը պատերազմի չհասնի։ Ինքը տեսնում է, չէ՞, որ այն տարածքները, որոնք պետք է տան, դրանք ենթադրում են, որ պետք է կառուցել այն ճանապարհները, որոնք մնալու են Հայաստանի, ենթադրենք Կապան, Ճակատին ճանապարհը, պետք է կառուցել։ 3 տարվա մեջ ինքը դա չի արել, որտեվ ինքը նույնպես նախկիների նման կարծում էր, որ դեռ այս տարածքները տալու բան չեն։ Այսինքն ինքը շարունակում էր չզիջելու, ոչ միթիս ամեն ինչ հնարավոր պահելու քաղաքականությունը կարծում։ Այո, այդ իմաստով ինքը չի տարբերվել նախկիներից, բացարձակ։ Եվ այս պատերազմի եւ այս ողբերգության պատասխանատուն հետեւաբար միայն ինքը չէ։ Ես կարծում եմ, որ այս ողբերգության պատասխանատուն ոնց ձևակերպեմ, բոլորն են ախր, բոլորը, ներառյալ որքան էլ տհաճ է դա ասել ժողովուրդը, այսինքն ես։ Ես էլ եմ միշտ փորձում ինձ իմ մեղքի բաժինը գտնել, որովհետև եթե դու քեզ համարում ես Հայաստանի քաղաքացի ու սիրում ես մի քիչ այս երկիրը, դու ուզում ես հասկանաս, լավ, դու ի՞նչն ես սխալ արել։ Գիտեք ի՞նչն ես սխալ եղել ամբողջ ընթացքում։ Անկախությունից հետո
մենք մեզ երբեք պարտված չենք զգացել։ Մեզ համար պարտությունը լինում է զինված։ Ընտրություններում պարտված չենք զգացել։ Միմյանց հետ հարաբերություններում պարտված չենք զգացել։ Մենք պարտությունը պատկերացրել ենք զենքը ձեռքին, իսկ զենքը ձեռքին մենք չենք պարտվել։ Ահա ինչու մենք անընդհատ ամեն օր ապրել ենք 30 տարի ապրել ենք այն տրամադրությամբ, որ մենք գոնե գլխավորում պարտված չենք։ Կյանքը ցույց տվեց, որ մենք պարտված ենք գլխավորում, եւ հետեւաբար մնացած ամեն ինչը դրանք պարտության կոմեդիաներ են։ Դուք միջև պատերազմ, միջև պարտությունն եք հենց այսպես մտածում։ Ոչ, ոչ։ Ես միջև պատերազմը կարծում եմ, որ պետք է աշխատել խաղաղության ուղղությամբ եւ փորձեմ ավելի անկեղծ լինել, ես կարծում եմ, որ այո, պետք է տալ այդ տարածքները։ Այդ մասին գրում եք։ Թե դուք էլ եք վախենում, որ ահա մեզ կքննադատեն։ Չէ, ես հիշում եմ, որ ես գրել եմ այդ մասին։ Գրել եմ, ես գրել եմ եւ այդ մասին, եւ թուրքերի հետ խոսելու մասին, եւ ադրբեջանցիների հետ խոսելու մասին։ Ես գրել եմ այն մասին, որ եթե մենք լավն ենք, փորձենք այդպեսին ընկալել նաեւ ադրբեջանցիներին, որպեսզի հնարավոր լինի խոսել։ Իհարկե Ադրբեջանն այսօր բոլորովին այլ կերպ է իրեն պահում։ Եվ ես գրեթե ճիշտ այնպես, ինչպես պահում էր Նիկոլ Փաշինյանը Տավուշյան հաղթական մարտերից հետո։ Կամ մենք։ Մենք Արցախյան առաջին պատերազմից հետո։ Այսքանը։ Մհեր, ինչպես կնկարագրեք այնուամենայնիվ Հայաստանում իրավիճակը պարտությունից հետո Հայաստանում։ Ինչ է փոխվել։ Մեր երկրում ինչ է։ Մենք տեսնում ենք, չէ՞, որ մեր շուրջը բան է փոխվել։ Մենք դեռ ընկնում ենք։ Այսինքն ինչը նկարագրես, դու դեռ ընկնում ես։ Հա, դեռ չենք հասել հատակ։ Հա, մենք դեռ տեղ չենք հասել։ Մենք դեռ շարունակում ենք ընկնել եւ ենթադրենք Պապիկյանի նշանակումը պաշտպանության նախարարի պաշտոնին, դա անկման սանտիմետրներից մեկն է, այդ ամբողջ ճանապարհի մի սանտիմետրը Պապիկյանի նշանակումն է, օրինակի համար։ Մենք դեռ շարունակում ենք ընկնել։ Ձեր կարծիքով կոնֆլիկտը ավարտված չէ այսօր։ Ոչ։ Ինչի շուրջ է ձեր կարծիքով հիմա կոնֆլիկտը։ Ո՞ւր է տեղափոխվել կոնֆլիկտը, ո՞ւր է տեղափոխվել հակամարտությունը հայերի եւ ադրբեջանցիների միջև։ Դա ամենաբարդ հարցերից մեկն է։ Ես միշտ դժվարությամբ եմ մտածում, կա արդյոք հայերի եւ ադրբեջանցիների միջև կոնֆլիկտ։ Իսկ ու՞մ միջև է։ Խոշոր տերությունների կոնֆլիկտը խնամողներ կան։ Եվ հայերն ու ադրբեջանցիները այդ խնամքի մեջ են։ Եվ այդ խնամողներից մեկը այո Թուրքիան է, մեկը Ռուսաստանն է։ Ես դեռ մյուս տերությունները չեմ տեսնում, որովհետև այդքան բան չունեմ, այդքան մեծ հորիզոն չկա գլխումս, հա, որպեսզի տեսնեմ մնացած կողմերին, բայց կոնֆլիկտը խնամողներ կան։ Մյուս կողմից ես հասկանում Ադրբեջանին։ Ադրբեջանը ամբողջ հիմա, այն որ ասում են, դաժանության ամբողջ մեքենան միացրել է եւ ուզում է Հայաստանից ստանալ այն ինչ հնարավոր է, քանի դեռ աշխարհը չի կոնկրետացել այս կոնֆլիկտի շուրջ։ Ինքը չի որոշել, աշխարհը իր հերթին չի որոշել, ինչ է ուզում այս երկու պետությունների հարաբերություններից, ինչ որտեղ հնարավոր կանգնեցնել դա այս կռիվը։ Մենք միշտ ասում ենք, որ մենք աշխարհում 10 միլիոն ենք, 3 միլիոնը Հայաստանում է, 7 միլիոնը դրսում է, մտավորականություն ունենք, գրողներ ունենք, չգիտեմ, եւ որևիցե ձեզտեղից, այսպես ասեմ, հա, օգնության ձեռք չկա, ինչ ասեմ, խորհրդի բան չկա եւ կարծես Հայաստանը հայտնվել է մի իրավիճակում, որ գնում է մի ուղղությամբ եւ չգիտենք, թե ճակատագիրը ուր է մեզ տանելու, հա, ինչու է այսպես։ Տեսեք, այստեղ էլ խել բան կա, հետաքրքիր պահ կա։ Հայաստանը ամբողջ 30 տարի չի իմաստավորել ըստեղության ոչինչ։ Երբ դուք ասում եք 10 միլիոն, մենք կարող ենք 180 միլիոն լինել, մենք կարող ենք 300 միլիոն լինել, մենք կարող ենք 1.5 միլիարդ լինել, բայց Հայաստանում, նույն ես հատուկենտ մարդիկ գիտեմ, որոնք իմաստավորել են, բայց նրանք ձայն չեն եղել, հասկանում եք։
Ես մոտ տենց մի 5-ից 10 հոգի գիտեմ, որոնք իմաստավորել են այս 30 տարին, եւ ամբողջ ընթացքում են իմաստավորել։ Իրենց ձայնը տեղ չի հասել, եւ ահա կապ չունի մենք քանի հոգի ենք։ Հայաստանում գրեթե չկա մարդ, որը տեսնում է իր վաղվա օրը։ Այսինքն Հայաստանի հիմնական պրոբլեմը, հայ ժողովրդի, հայ մարդու հիմնական պրոբլեմը վաղվանից եկող հայացք չունի։ Նիկոլ Փաշինյանը դրան պատասխան տվել է մոտավորապես, նա ասում է, որ խաղաղության դարաշրջան է բացվում եւ մենք գնում ենք դեպի խաղաղության դարաշրջան։ Այո, դա հակասում է մինչեւ սեպտեմբերի 27-ը բոլոր ասացների հետ, Արցախը Հայաստան է եւ վերջ, տարածքների հարցով, բայց դա կարծեք թե խաղաղության դարաշրջանը ինքը հայերին չի ասում։ Ինքը բոլորին է ասում, ինքը ուզում է ասել, որ այլևս կրիվ չունի։ Բոլոր կրիվները մղվեցին, վերջացան։ Եվ այդ խաղաղության դարաշրջանի շրջանակներում է Թուրքիայի դերխոսությունը, Ադրբեջանի դերխոսությունը, չեմ իմանում։ Ինքը դա ասում է աշխարհին։ Այսինքն, այլ այստեղ հասունացնելու կոնֆլիկտային իմաստով հասունացնելու բան չկա։ Կար արդյոք այս պատերազմից խուսափելու իրական հնարավորություն, ոչ թե բարերի միջոցով, որ հատայս ասում եք կզիջեինք ազատագրված տարածքները եւ հնարավոր կլիներ։ Իրականում դուք տեսնում էիք, որ այդ հնարավորությունը կար։ Ես կարող եմ խոսել միայն եղածի շրջանակներում, այսինքն պատերազմը եղավ, վերջացավ, այսինքն ես չեմ կարող հետին թվով Մարկարյանալ եւ ասել, որ սեպտեմբերի 26-ին ես տեսնում էի պատերազմից խուսափելու հնարավորություն։ Բայց ես կարծում եմ, որ այնուամենայնիվ ինչ որ մի պահից հավանաբար գուցե ես չեմ պնդի սա, գուցե 2011-ից հետո Կազանից հետո, հա, պատերազմը անխուսափելի էր։ Դա հայ հանրությունը գիտակցում էր, թե շարունակում էր ապրել առասպելների եւ միֆերի մեջ։ Առասպելների եւ միֆերի մեջ, գիտեք ինչու՞։ Պատրանքների մեջ։ Գիտեք ինչու՞։ Ինչու՞։ Որովհետեւ իշխանությունը բանակցել է բոլորովին ուրիշ բան, եկել է այստեղ, այդ մասին դուք էլ եք գրել, եկել է այստեղ, խոսել է բոլորովին ուրիշ բան հասարակության հետ։ Հայ ժողովրդին ոչ մեկը չի նախապատրաստել խաղաղության վատորվան, չի նախապատրաստել, ասենք 4000 արժանապատիվ զոհ ունենալու։ Կար արդյոք կոնֆլիկտի կարգավորման հնարավորություն նախքան 2020-ը, թեև դուք մասնավորապես պատասխանեցիք, որ 11-ից հետո չկար, բայց 2020-ից առաջ արդյոք չկար հնարավորություն այս աղետից խուսափելու համար։ Ես ենթադրում եմ, որ քանի որ նրանք ոչ մի թիզական էին, Փաշինյանը կարող էր գալ առաջին օրերին, երբ որ ծանոթանում էր փաստաթղթերի հետ, երբ նրան ասում էին, որ այն օրերին պետք է տարածքներ տալ եւ այլն, չգիտեմ։ Ինքը կարող էր, գուցե կարող էր, ես նորից չեմ պնդում, որովհետեւ երբեք իրենց տեղը չեմ եղել, հասկանում եք, եւ միշտ դժվարացել եմ ինձ իրենց տեղը դնել։ Բայց կարծում եմ Փաշինյանը կարող էր աշխարհին ուղերձ ցղել, որ ես խնդիրը տեսնում եմ այսպես, ոչ թե իմ սեփական կետից, այլ եղած փաստաթղթերը, որ կան Մադրիդյան, Կազանյան, չգիտեմ։ Ես այո տեսնում եմ, որ պետք է այդ տարածքները տալ, եւ ես Ադրբեջանին հենց այսօր ասում եմ, որ ես պատրաստ եմ ստորագրել բոլորին փաստաթղթերի տակ, որոնք բացառում են պատերազմը։ Փաշինյանը ինչու դա չի արել, շատ պարզ է, ինչու չի արել։ Փաշինյանը կամ պետք է ասեր, որ ժողովուրդ պատերազմը խուսափելի է, նույնիսկ եթե Հայաստանն էլ հետը տամ, միևնույն է, պատերազմը լինելու է, կամ պիտի հրաժարական տար, չգիտեմ։ Ես մի անգամ այդ հարցը տվել եմ Նիկոլ Փաշինյանին։ Ես հարցրել եմ, ինչու տարածքները հետ չեք տալիս, գիտեք չէ, որ պատերազմներ են, մոտավորապես եմ ասում։ Ինքը պատասխանել է, որ Ադրբեջանը ոչինչ չի ուզում զիջել, Ադրբեջանը ոչինչի պատրաստ չէ։ Չի ուզում զիջել, ինչ չի ուզում զիջել։ Այսինքն Ադրբեջանը ուզում է տարածքները 7 շրջանները եւ ասում է, որ Արցախին կտամ ինչ որ բարձր ինքնավարություն Ադրբեջանի կազմում։ Սա է եղել Ադրբեջանի լուծումը։ Հա, պետական գործիչ ինչով է տարբերվում, ասենք քաղաքական գործից։
Պետական գործի չէ։ Վատորը հաշվարկելու, աղետներից աղետների առաջը առնելու մարգարեությամբ կամ կանխատեսումով, պատասխանատվությամբ։ Այստեղ կա մի ուրիշ խնդիր, որը արդեն ինձ է հետաքրքիր։ Որևէ մեկը Հայաստանի վարչապետին չի ասել, ինչ է սպասվելու 3 տարվա մեջ։ Որևէ մեկը չի ասել, ընկեր, ասել են։ Կորցնելու ես, ինչ կա, չկա։ Կորցնելու ես եւ ավելի վատ է լինելու։ Ինչ է անում Ադրբեջանը այսօր։ Ադրբեջանը այսօր Հայաստանին դասավանդում է ոչ մի թիզականության մասին։ Այսինքն, ասում է 30 տարի դուք ոչ մի թիզական եք, ես հիմա ցույց կտամ դա ինչա, դա ինչ բանա։ Դուք չգիտեք ինչա ոչ մի թիզականությունը։ Ոչ մի թիզականությունը այն է, երբ ես կնստեմ ենթադրենք վերին շորժայի վերևը, կվերցնեմ սև լիճը և ձեզ նույնիսկ հաշիվ էլ չեմ տա, թե ինչ եմ անում։ Ես պարզապես ձեզ ասելու բան չունեմ, ոչ մի թիզականությունը իրական, դա դիմացինին ասելու ոչինչ չունենալու, կարիք չունենալու որևէ բան ասելու։ Ոչ թե ես սա վերցրել եմ որպես իմ անվտանգության գոտիք, ոչ, ես վերցրել եմ Հայաստանի տարածքը և լավ եմ արել, պրոբլեմ կա։ Սրանով դուք բացառում եք խաղաղ երկխոսության ճանապարհը այս պահից Ադրբեջանի հետ, այո, ճիշտ եմ հասկանում։ Չեմ կարծում, ես կարծում եմ, որ Ադրբեջանը ավելի կոշտ ասելիք կունենա Հայաստանին առաջիկայում, ու չգիտեմ, Միջանցքի տրամաբանությունն է, անկլավների տրամաբանությունը, ես չգիտեմ կոնկրետ ինչը, բայց կարծում եմ, Ադրբեջանը նախապատրաստում է մեզ ավելի կոշտ պահանջների։ Եթե այսօր մերժում ենք վատ հաստատուղթը, վաղը կարող է ավելի վատը լինել, ճիշտ է։ Դա է տրամաբանությունը դիվանագիտության եւ չարօրենք։ Բայց դա չի նշանակում, որ Հայաստանը պետք է ասի, հա, ընկեր, Սևլիճը քոնն է, վերին շորժայի բարձունքները քոնն են, չէ։ Սա արդեն բոլորովին ուրիշ հարց է, որովհետեւ խոսքը Հայաստանի տարածքի մասին է։ Արդեն բանի մասին չի, Ջիբրայելի ու Հորադիզի մասին չի։ Խոսքը Հայաստանի տարածքի մասին է։ Այստեղ արդեն մենք արժանապատիվ եւ սեփական տարածքների հանդեպ պատասխանատվությամբ խոսելու տեղ ունենք։ Ուրիշ բան, որ լսող չկա, բայց մենք արդեն ունենք խոսելու տեղ։ Եթե երկխոսության հնարավորություն կա այն ու ամենայնի, ով պետք է նախաձեռնի, մենք պետք է նախաձեռնենք։ Գիտեք, ես այդ հարցի պատասխան իրականում չունեմ, բայց ինձ հետաքրքիր է հավանաբար Փաշինյանը, գիտեք ինչու, որովհետև նա է, որ իշխանության գլխին է և նա է, որ նրան է, որ ժողովուրդը լիազորում է խոսել։ Ես չգիտեմ, նա խոսել գիտի թե ոչ, բայց նրան են լիազորում։ Մենք խոսում ենք ոչ մի թիզականության մասին, որ իշխել է Հայաստանում մեծ հաշվով 30 տարիներին, ուծե մի քիչ ավելի փոքր ձևով Տեր Պետրոսյանի ժամանակնում, բայց այն ժամանակ էլ էր ոչ մի թիզականություն, այսինքն դա նորություն չէ, բայց զարմանում ենք, որ այս ժողովուրդը, այս ոչ մի թիզական ժողովուրդը գնում եւ 54% քվե է տալիս Նիկոլ Փաշինյանին, բացատրեք։ Պարադոքս է, չէ՞, մի կողմից… Պարադոքս չկա բացարձակապես, ոչ մի պարադոքս։ Ժողովուրդը բացառիկ քայլ կատարեց իր ձայնը տալով Նիկոլ Փաշինյանին, եւ դա ի՞նչն էր։ Ի՞նչն էր։ Դա սեփական մեղավորության ընդունումն էր այս պատերազմի։ Ժողովուրդը ընդունեց սեփական մեղքը։ Նիկոլ Փաշինյանը, մի մոռացեք, ժողովրդի ձայնն էր արտահայտում, երբ ասում էր, որ մենք ոչ մի տարածք չունենք զիջելու, մենք ամեն ինչ լավ է, հուլիսյան պատերազմ ուղղակի ցույց տվեց, որ Ադրբեջանը այս կողմերում կռիվ չունի։ Սա ժողովրդի ձայնն էր արդեն, սա Սերժ Սարգսյանի կամ Ռոբերտ Քոչարյանի ձայնը չէր։ Եվ իր քվեն տալով Փաշինյանին ժողովուրդը ասեց, Փաշինյանը արտահայտում էր իմ ձայնը, որը բերեց ողբերգական հետևանքների։ Ինչ ակնկալիքներ մենք ունենանք ապագայից, դուք ասում եք, որ դու ասում ես, որ մենք հիմա դեռևս այդ անկման փուլում ենք, այնուամենայնիվ հնարավորություն տեսնում եք
հիմա շատ ենք, չէ՞, ուզում խաղաղություն։ Զգում ես, չէ՞, ինչքան շատ ենք ուզում խաղաղություն։ Մի բար, որը ատում էինք մենք, մի պահկար, որ չէինք ուզում լսել, բայց հիմա այնքան շատ ենք ուզում այդ բառը լսել։ Ինչ ես տեսնում դու խաղաղությունը Կովկասում դարձած հնարավոր համարում եք, թե չէ։ Նայեք, Աստված այնպես է արել, որ մենք կամ Աստված, չասենք աշխարհագրությունը, մեզ դրել է թուրքերի ու ադրբեջանցիների արանքում, շատ դաժան բան է, հա։ Եվ այս պայմաններում դուք տեսնում եք, երբ ինչ եք տեսնում, ոնց եք տեսնում։ Գիտեք, ես տեսնում եմ իրականում ելք, այդ որ ասում եմ, իր ծայրը չի երևում մղձավանջի, բայց այդ ելքը ես տեսնում։ Միակ խնդիրը, քիչ առաջ մենք խոսում ենք, օրինակ ինչու չի գրվում ցեղասպանությունից հետո որևէ լավ գործ, պատերազմի մասին որևէ լավ գործ ինչու չի գրվում։ Սա նույն բանն է, մենք նույն բանի մասին ենք խոսում, ելքը և լավ ստեղծագործությունը։ Չկան, ով կոնֆլիկտի ամենակենտրոնից է դուրս գալիս։ Փաշինյանն էլ չի այդ մարդը, ժողովուրդն էլ չի այդ մարդը, որ կոնֆլիկտի այն ամենահիմքից է գալիս, որպեսզի, օրինակ, մյուսները ոնց են կարողանում գրել իրենց հիմնական ստեղծագործությունը, ենթադրենք հրեական ցեղասպանության մասին, համաշխարհային երկրորդ պատերազմի մասին, գրական գործի մասին։ Հա, մենք ստեղծագործության մասին ենք խոսում։ Մարդիկ հիմքից են դուրս գալիս, իրենց ցավը ամենացավի էպիկենտրոնից են գալիս, մենք չունենք ցավի էպիկենտրոնն ապրող քաղաքական գործիչ կամ գրող, որոնք կարող են դուրս գալ, և իսկ եթե խոսում ես ցավի էպիկենտրոնից, դու անպայման կարող ես խոսել լույսից։ Չկա լույսի մասին խոսացողը։ Այսինքն կա, երբ ես ասում չկա, ես միշտ խոսում եմ լսողի մասին, լսողը չկա։ Ակրամ Այլեսլին գիտեք։ Այո։ Ուրեմն մի անգամ ադրբեջանցի իմ գործընկերներից մեկը պատմեց, ով շատ մոտ հարաբերություն ունի Այլեսլի հետ, բացա ասում էր, որ Այլեսլին գրեց իր քարե երազները և դրանով ուղերձ ցղեց մի հայ գրողի, որ մի հայ էլ մի ստեղծագործություն գրի, և դա ինչ-որ ձևով այս քար լռությունը ծակի, բայց ասեց, հայրը ի՞նչ արեցիք, հայրը վերցրեցիք այդ մարդու գործը, թարգմանեցիք, ու էլի ազգայնական, ոչ մի թիզական տրամով ասեցիք, տեսեք ճիշտ ենք մենք ասում, որ դուք մեզ կոտորել եք ու վերջ։ Դուք գրող եք բանաստեղծ, ինչի՞ չարձականքեցիք Այլեսլին։ Ես միայն որպես Մհեր Արշակյան չեմ ասում, ես ուղում եմ մեր գրողներին։ Կարելի էր նրան լսել, կարելի էր մի բան գրել այդ մասին։ Գուցե կարելի էր, ես չգիտեմ, չեմ մտածել այդ մասին։ Հնարավոր եք համարում հայերի և ադրբեջանցիների միջև խաղաղ գոյակցությունը։ Ես չեմ ասում եղբայրություն, ես չեմ ասում ուղղակի հարևան պետություններ, որովհետև հիմա էլ մի ուրիշ բան է գնում, դիսկուրս է գնում, հա, որ մենք անհամատեղելի ենք, ու մեր միակ փրկությունը զենքը ձեռքներից կանգնելն է, վատ գաղափար չի, պայմանով, որ մենք կարողանանք 3 միլիոն հայերով, ասենք 100 միլիոն թուրքերի դեմ կանգնենք զենքները ձեռքներից։ Դուք ինչ եք մտածում, հնարավոր է խաղաղ երկխոսություն, խաղաղ համակեցությունը, չասեմ, է կողքի ապրել։ Եկեք որոշեք հետևյալը, կամ մենք ընդունում ենք, որ ադրբեջանցիները առաջին նորածինից մինչև վերջին ծերունին բարբարոս են, և հետևաբար ադրբեջանցի մեկն էլ այստեղ նստած կամ իր ստուդիայում նստած որոշում է հայ նորածինից մինչև հայ վերջին ծերունին բարբարոս են և խաղաղ գոյակցություն հնարավոր չի, կամ երկու ժողովուրդներն էլ ընդունում են, որ հնարավոր են խաղի կանոններ։ Խաղի կանոնները ասում են, որտեղ է սկսվում բանը, խաղաղ համակեցությունը, որտեղ է ավարտվում այն։ Խաղի կանոնները պետք է սահմանվեն, եթե չեն սահմանվում, հնարավոր չի։ Այս երկու ժողովուրդները դեռ չունեն իրենց խաղի կանոնները։ Ադրբեջանցիները ունեն գերիներ, հայ, որը խանգարում է խաղի կանոններ սահմանելուն, մենք ասում ենք, ինձ տվեք մեր գերիներին, իմանանք ինչ են կանոն, դա հեշտացնում է ձեզ ընկալելը։ Դուք օգնում եք մեզ։ Դուք օգնում եք մեզ ընկալենք, որ դուք բարբարոս չեք, օրինակի համար։
Ես կխուսափեմ միան ժողովրդի անվանել բարբարոս։ Ես չգիտեմ նրանք մեզից ինչ ունեն ստանալու, մենք գերիներ ունենք թե չունենք, ես չգիտեմ։ Որից հետո նստում են և որոշում են համակեցությունը, գիտեք որնա, մեր դեպքում, մեր և Ադրբեջանի դեպքում, չկրակել ոչ մի պարագայում, նույնիսկ եթե կավիճելի հարց, չկրակել, որտեվ կրակելը հեշտացնում է հիշելը, թե մենք նախկինում ինչի համար ենք կռվում։ Կրակելու հիմնական պրոբլեմը դա է, ինքը ամբողջ անցյալը բերում է միանգամից առաջին պլան։ Եվ վերջին հարցը շատ կարճ, յուրաքանչյուր խաղ ունի խաղացողներ, դու պատրաստ ես լինել այդ խաղացողներից մեկը խաղաղաշինության գործում, որտեղ միշտ հեշտ է ասել, հա դե դու արա, դու արա, բա խիչ ես անում, ես, դու պատրաստ ենք? Ես պատրաստ եմ։ Շնորհակալ եմ, որ եկաք Ալիք Մեդիա։ Հիշեցնեմ, զրուցում էի Մհեր Արշակյանի հետ, բանաստեղծ, լրագրող Ալիք Մեդիայի սյունակագիրներից, շարունակեք հետևել մեզ։